Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Այս տարվա մարտին օդի ամսական միջին ջերմաստիճանը կանխատեսվում է նորմայից ցածր 1-ից 2 աստիճանով, տեղումների քանակը նորմայի սահմաններում։ Մեզ սպասվում է կլիմայական նորմայից մի փոքր ցուրտ, բայց բավարար տեղումներով մարտ։ Մարտի 4-ին մեր երկրի եղանակային պայմանները կձևավորեն երկու տարբեր օդերևութաբանական երևույթներ։ Այսօր գիշերը Հայաստանը կշարունակի գտնվել անտիցիկլոնի ազդեցության գոտում։ Լուսադեմից սկսած այդ անտիցիկլոնը դուրս կգա մեր տարածաշրջանից, իր տեղը զիջելով Սև ծովի շրջաններից ներթափանցող ցիկլոնին։ Արբանյակային լուսանկարի վրա մեզնից դեպի հյուսիս-արևմուտք Սև ծովի շրջաններում մենք տեսնում ենք այդ ցիկլոնի հետ կապված անպամացության գոտին, որը առավոտյան ժամերից աստիճանաբար կծածկի մեր երկրի տարածքը։ Այսպիսով, այսօր գիշերը Հայաստանի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Վաղը ցերեկային ժամերին շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ, լեռնային և նախալեռնային գոտիներում ձյան, իսկ հովտային գոտիներում թաց ձյան և ձնախառն անձրևի տեսքով։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 6-ից 9, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 6-ից 9, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 5-ից 9, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ։ Լոռիում գիշերը կգրանցվի 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն, Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաք է, Տավուշի հովիտներում գիշերը 1-ից 4, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 6-ից 9, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 0-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 6 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է։ Արարատի ցածրադիր գոտում գիշերը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 6-ից 9 աստիճան տաք է։ Արմավիրում գիշերը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաք է, ցերեկը 6-ից 9 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտում այս գիշեր սպասվում է 6-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաք է, ցերեկը 5-ից 9 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 6-ից 9, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 4-ից 8 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն է, և հովիտներում գիշերը 0-ից 4, ցերեկը 9-ից 13 աստիճան տաք է։ Երևանում կեսօրից հետո սպասվում են թույլ տեղումներ թաց ձյան և ձնախառն անձրևի տեսքով, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները և կանխատեսումները։ Կհանդիպենք։